Նորից բարև ձեզ, ձեզ հետ է Անժելա Թովմասյանը, մենք եթերում ենք, ես կարող եք հետևել Հայլի կետայեմի YouTube-յան էջում։ Իմ հյուրն է ազգային համաձայնություն կուսակցության նախագահ Արա Հարությունյան, բարև ձեզ պարոն Հարությունյան, շնորհակալություն համաձայնեցիք գալ այս զրույցին, թերևս սկսենք վերջից։ Մենք տեսնում ենք, որ այլևս վաղուց 3.5 տարի է Հայաստան պետության ղեկին թամված թրքահապատակները առաջնորդվում են թուրքական օրակարգով։ Այլևս դա գաղտնիք չի, եթե ժամանակ առ ժամանակ հրապարակ են նետվում այս կամ այն բանը Ադրբեջանի իշխանության կամ թուրքական իշխանության կողմից, որ օրինակ հանդիպում կարող է լինել, օրինակ համաձայնություն կարող է լինել, օրինակ բանակցություններ կարող են լինել, օրինակ ինչ-որ քննարկումներ կարող են լինել, մենք տեսնում ենք, որ կարճ ժամանակից մեր պաշտոնական Երևանը հիմնականում լռում է եւ ինչ որ մի ժամանակից մենք տեսնում ենք, որ դա փաստ է եւ իրողություն է։ Հիմա եթե գանք վերջին կետին, մենք հիշում ենք, որ թրքահպատակը հրսում էր, որ հանդիպում կա Էրդողանի հետ, ինտերես ենթադրել, որ հանդիպումը դա գաղտնի էր պահում, պաշտոնական Երևանը չէր խոսում դրա մասին։ Հիմա այսպիսի մի բան եղավ, որ այո, ինչ որ մի հում պիտի բանակցությունների բան փուլ պիտի սկսեն, էլի արձագանք չկար, հետո պարզվեց, որ այո, իսկապես կա եւ Հայաստան ոչ ավել ոչ պակաս ամենայն հայոց գլխավոր թուրք թրքահպատակ Լիպարյանը եկավ Հայաստան իր փաթեթով, ընդ որում փաթեթի տեսքը բացարձակ չի փոխվել, ոնց որ 90-ականներին էր։ Մենք տեսնում ենք, որ իսկապես կան հայեր, որ գենետիկ իրանց բանով, արյան կանչով, անդավաճան թրքահպատակներ են մնացել, այսինքն այս մարդկանց նկարագիրն է այդպիսին, որովհետև 30 տարի շարունակ հավատալի մնալ այդ սկզբունքներին եւ այդ նկարտումներին եւ հարմար պահը գտնելով փաթեթն առած եկել էր եւ հետո պարզ դարձավ, որ թուրքական կողմն ասաց, որ պիտի արդեն սկսեն ինչ-ինչ բանակցություններ Հայաստանի կողմից ոչ ավել ոչ պակաս Ռուբինյան ներկայացնում է միած, որի այսպես ասեմ, կենսագրության մասին կամ նկարագրի կապված է։ Այդ միայն այդ կենսագրության է, որ մարդը 4-5 տարի Թուրքիայում եղել, թե ինչով է, ինչ է շնչել եւ արտաշնչել արդեն պարզ է դառնում, եթե տեսնենք հիմա ինչպես է թիմը իրեն ինչպես է պահում, եւ նաեւ մենք տեսնում ենք, որ հիմա պիտի կայանա Հայաստան-Թուրքիա այդ բանը ներկայացնելու այս մարդը ակնհայտ լիպարիտյանական հրամայականներով նաեւ այս կողմից, խնդրեմ։ Շնորհակալություն հրավերի համար, խնդիրը հետեւյալն է, որ եթե կարճ ձևակերպենք, ես ժամանակին ստատուս էլ էի գրել, որ Փաշինյանի եւ մարմնավաճառի տարբերությունը այն է, որ Փաշինյանը տալիս է ավելին, քան թե իրենից ուզում է, ի տարբերություն մարմնավաճառի։ Պարոն Հարությունյան, խնդրում եմ ձեր խոսքը չմոռանաք, քիչ առաջ ես մեջբերում արեցի, խոսում էի Ռուսաստանի փորձագետների հետ, նշեցի, որ նրանց կարծիքը հիմնականում կրեմլյան կարծիք է, գիտեք, որ այնտեղ այնպես չի, որ փայլում են, դեմոկրատիայով եւ ազատությամբ եւ գրեթե նույն բանն էին ասում, որ ապշած են, որ բրյուսելյան բանակցությունների ժամանակ հայկական շահ բացարձակ չի ներկայացվել Նիկոլի կողմից եւ համաձայնել է Ադրբեջանի Թուրքիայի կողմից ներկայացող գրեթե ծայրից ծայր բոլոր պայմանների եւ նախադրյալների հետ, ծայրից ծայր, այսինքն գալիս եւ հաստատում է ձեր ասածը։ Այո, եւ ընդ որում տեսեք, ասենք, եթե ուշադիր էինք, մենք Սոչիի հանդիպումից հետո, երբ որ Պուտինը, Ալիևը եւ Փաշինյանը հարցազրույց տվեցին, Պուտինը ըստ էության պատահական չէր, որ ինքը օգտագործեց այդ կորիդոր միջանցք բառը, որտեղ ռուսերենում համարժեք բառեր շատ կային, ինքը կարող էր ասել, ասենք, կոմունիկացիաներ եւ այլն, բայց պատահական չէր, որ Պուտինը ասեց, որովհետեւ Պուտինը ըստ էության նաեւ հասկացնում էր եւ չինացիներին եւ իրանցիներին, որ ես ինչ կարող եմ անել, եթե մեկը ուզում է, այն մեկը տալիս է։ Հասկանում եք, այսինքն դա մեսիջ էր, որ կարելի ասել ինչ որ իմաստով կոնտրոլից վերահսկողությունից Ռուսաստանի կարծես թե դուրս է գալիս, եւ որ Ռուսաստանի համար լուրջ խնդիր կա, որովհետեւ անկախ ամեն ինչից, երբ որ ինքը որպես խաղապահներ են իրենք այստեղ, միշտ կարող է Ալիևը եւ Փաշինյանը միասին որոշեն, որ իրենց ռուսական, այսպես ասած, բազաները, ռուսական զորքերը պետք չեն եւ պետքա գնան։ Դրա համար ռուսները շատ, ինչպես ասում են, լարի վրա են խաղում այդտեղ, որպեսզի միջնորդ
կամ ասենք խաղապահ եւ նաեւ հակի շրջանակում հակասություն չառաջանա, բայց մենք հասկանում ենք, որ Պուտինի ասածը հաստատվեց նաեւ Բրյուսելում, որտեղ հստակ երևաց, որ Նիկոլ Փաշինյանը կրկնում եմ ի տարբերություն մարմնավաճառի տալիս է ավելին, քան թե իրենից ուզում է։ Ընդ որում այս ամբողջ իր թիմը հիմնականում ես համոզված եմ թուրքական գործակալներ են, այդ թվում նաև եւ ասենք Արադ Միրզոյանը, որի մասին հստակ ասենք ասվեց ժամանակին եւ ասենք այդ Ռուբինյանը, որ այդքան տարիներ սովորել է եւ իրենց պահվածքը, գիտեք ինչ, այդ մարդկանց մեջ ցավ չկա։ Մարդ կարող է ինչ որ իշխանություն պահելու համար ինչ որ փորձի եւ այլն, կներեք անգամ անօրինականություններ անել, բայց երբ որ մարդը ասենք այս ազգային շահը, երբ որ ասենք իրանք թքած ունեն այդ զոհերի վրա, թքած ունեն այդ մարդկանց վրա, այդ հողերի վրա, այդ գործիալ ընտանիքների վրա, դա տների վրա այդ ակնհայտ է, որ այդ մարդիկ գործակալ են, որտեղ իրենց այդ պահվածքը միայն հատուկ է գործակալի։ Եվ այսօր մենք պիտի հասկանանք, որ Հայաստանը այլևս ինչպես տարբեր առիթներով ասվել է, ինքը գործոն չի։ Մենք այստեղ ունենք մի իշխանություն, որը պատրաստ է, որը Հայաստանը դարձրել է կարծես թե մի առարկա, որը ով ինչ ուզում տանում է, ընդ որում ինքը պատրաստ է տալու նաև պահելու համար իշխանությունը, բայց ինքը նաև հասկանում է, որ հենց այդ թանակը չորացավ ստորագրությամբ, ինքը կենթանի չի մնա։ Ես համոզված եմ Նիկոլ Փաշինյանը այստեղ էլ կարող է փորձի շուստրություն անել, բայց այն որ ինքը փաստի առաջ է կանգնացնում մեր պետությանը, շատ լավ կենթանի մնալու է, շատ լավ լինելու է, թանակն էլ կչորանա, մի ուրիշ թանակ էլ կլինի, այդ մի հատ հետ նայեք ընդամենը տարի քանի ամիս առաջ ինչ տեղ ունեցավ, դրանից հետո ընդհանրապես եթե մարդը մարսել ամբողջ Արցախը տվել է, կոտորածն արել է, ինչի մասին է խոսքը։ Այստեղ խնդիրը հետևյալն է, այստեղ ես կանդրադառնամ կնդիմության պահվածքին, ասենք այսօր եւ նաեւ մի տարի առաջ կամ մեկ տարվա ընթացքում, բայց ամեն դեպքում մի բան ակնհայտ է, որ ինքը նաեւ հասկանում է, որ ոչ մեկին պետք չի լինելու, այլևս ինքը իր գործը անելու է ու գնա։ Բայց գործը միայն դրանով չի, պարոն Հարությունյան։ Մենք տեսնում ենք, եթե սկզբում մեզ թվում է, որ խնդիրը Արցախն է, հիմա հասկանում ենք խնդիրը Սյունիքն է, հիմա հասկանում ենք խնդիրը Հայաստանն է, չէ՞։ Հայաստանն է, խնդիրը Միջանցքն է։ Միշտ էլ պիտի թուրքը, եթե պետք լինի, ոստիկանների աշխատավարձներ կտա Թուրքիան, Հայաստանի ոստիկանների։ Եթե պետք լինի թոշակառուների թոշակներ կտա, արևմուտքն էլ ձեզ նվեր մշտապես պարտքը կդնի մեր վզին, հիմա 10 միլիարդ արդեն անցնում է։ Ամեն ինչ կան է, որ Նիկոլը մնա, որտեվ այս պարագայում հələ մի հատ մեծ խնդիր կա, պիտի մի հատ վերածեն անկլավի, թուրքը պետք է գա Երևանում նստի, ճիշտ է, որ դու ոչ մի շնչելու բան չունենաս եւ հաջորդ քայլը պիտի լինի Ռուսաստանի բազաները այստեղից դուրս շպրտելուն։ Սա համար ժամանակ է պետք է, այնպես որ Նիկոլը հասկանում է, որ նա սա անի, նա անի, հետո ուրիշ բան է։ Չէ, այստեղ խնդիրը ես ինչպես ասեցի, շատ կարևոր է նաեւ ընդդիմության պահվածքը, որովհետեւ եւ այդ պատերազմից առաջ էլ չեմ ասում, որ ասենք 3 տարի անընդհատ ասել ենք, որ պետքա արագ ապամոնտաժել, ընդ որում այստեղից նաև ասվել է, որ նույն Ռուսաստանի վերևներից, կոպիտ ասած, Կրեմլի մոտիկ աղբյուրներից այդ մեսիջը գալիս էր, որ մաքրեք, գալիս է Սալավյովի շուրթերով, Անդրանիկ Միրանյանի շուրթերով։ Հենց հիմա ինֆորմացիա եկավ, հենց հիմա դիմակավորված համազգեստավորները բերման է ենթարկել Գառնիկ Իսագուլյանին, նայեք դեմքերը ծածկած, ինչ որ մարդիկ քաղաքական հետապնդումը երկրում մեծ թափ է ստանում Թուրքին հանձնվող տարածքներին խանգարողները բոլորը պետք է մեկուսանան, այս ծրագիրը սա բանի սարսափի մեջ ենք, այսինքն բոլոր հայերը փաստորեն ձերբակալվում են, այսպես է ստացվում։ Դա արդեն նշանակում է, որ կրկնում եմ, մենք այսօր փողոցը պիտի վերցնեինք, ոչ թե կներեք հիմա գնալ, ասենք ակցիա անել կամ ասենք հիմա կներեք, եթե դատախազը դհոլ չնվագեր, սաքսոֆոն չնվագեր, ասենք հրաժարական չէի բանը, ինչ կապ ունի այստեղ դատախազը, ինչ կապ ունեն մնացածը, այստեղ մեկ խնդիր կա, կամ մեկ կետ, դա հանրապետության հրապարակն է եւ ընդդիմությունը պիտի գա, ով որ չի գալիս, ով որ չի նպաստում այդ գալուն, դա նշանակում է ինքը աշխատում է, այո, ինքը աշխատում է Նիկոլ Փաշինյանի օգտին, որովհետեւ այստեղ կներեք կրտել են ամբողջ մտավորականությունը, կրտել են բուհերը, ազատ խոսքը, ես համոզված եմ, ասենք, որ իրենք ամեն ինչ անելու են, որ որևէ մեկը այլ կարծիք չունենա։ Եվ այսօր ընդդիմությունը պիտի այսօր նույն պարլամենտարական խմբակցությունները պիտի
ինչ են անում հիմա, գիտեմ, ես պիտի դուրս գամ, որտեղ ասենց որ գնա, այն կարգին հաղորդման մեջ, որ ասում է ավելի շուտ, ինչքան շուտ ավելի ասում արի այդ խաղողը վաճառենք, թե կհասնի մեր տներին։ Հիմա եթե ասենց գնաց հասնելու են համատիրությունների ընտրություններին, ասենք ընդդիմությունը բողոքարկելու է համատիրությունների ընտրությունները, ասել են որ կներեք այդ շենքում թուրքեր են գրանցված եղել։ Ես ուղղակի ուզում հասկանալ, ձեր նման մարդը մյուսը, ասենք, էլ ինչ ասեն, էլ ինչ կոչերով դիմեն երկրորդ նախագահին, երրորդ նախագահին, կաթողիկոսին, էլ ոնց դիմեն։ Մարդիկ իրենց բոլոր, ասենք, ես հասկանում եմ ձեր նման մարդը, որ ճանապարհ անցել, միշտ ունեցել է հակասություններ, բան, այսօր մարդիկ հասկանում են, չէ, Հայաստանը չի լինելու, ժողովուրդ, վաղը չի լինելու։ Ոնց բացատրեն այս մարդկանց, ոնց որ բացատրում էինք, ասում էինք 3.5 տարի առաջ ասում էինք Արցախը տալու են, չէիք հավատում, հիմա դեբիլավան, գիտեք ինչքան մարդ է ինձ մոտեցնում, դուք ինչ գիտեք, ձեզ ասում էին Սյունիքը տալու է, ձեզ ասում էին Միջանցք, հիմա ասում էին ճանապարհները փակվելու է, թուրքերը լցվելու են, հիմա ասում ենք Հայաստան չի լինելու, մյուս տարի սեպտեմբերին ասելու եք, դուք ինչ գիտեք, որ Հայաստան չի լինելու։ Սեպտեմբերին ասելու են, դուք ինչ գիտեք, որտեղ Երևանը ամբողջը թուրքերով գրաված է, ասելու են, դուք ինչ գիտեք, որտեղ Հայաստան չի, մենք ասում ենք, չի լինելու։ Դուք չեք տեսնում, որ ասենք թուրքին բան ասող մարդը այսօր ձերբակալում փակում, ով որ թուրքին բան ասում, ով որ ասում է, որ դրա հետ գնալը նշանակում է 1000-րդ անգամ ցեղասպանություն։ Ուրիշ բան մեզ չի սպասում։ Այսօր մեկ խնդիր կա, որովհետև կրկնում եմ, ոչ մի ուրիշ խնդիր չկա, իրենք ամեն ինչը հերթով վերցնում են, բոլոր ասում նկատում են, բանակի հերը անեցին, եկեղեցի հերը անեցին, Արցախը տվեցին, զոհերը այնպես արին, որ եւ մնացած, ասենք, այսօր կներեք լեսումներ անել, ինչ ենք լեսում։ Ես ասեմ, ես ինձ հրավիրել, ես չեմ մնացել լսում, ինչն ենք լսում, լսելու բան չկա։ Չէ, ամենայն դեպս ես հասկացա, որ նա այդտեղ ովքեր որ գնացել են, մի հատ շերտ կա, մտավորական հասկացող, որ երկիրը գնում է, վերջանում է, չի լինելու Հայաստան։ Այսօր մենք պիտի միտեղ հավաքվենք ու վերջ, ոնց որ ես այն անգամ ստեղից ասեցի, տանն էլ պիտի հաջող ասենք, տանը պիտի տնես տեն ասենք չեմ գալու։ Կարող է չգամ ընդհանրապես, կարող է նստեմ, կարող է կենթանի չմնամ, չէ, որովհետև մենք այսօր մեր երեխեքի ձեռից առնում ենք այդ հայրենիքը։ Մենք ենք մեղավոր, ամեն մեկս մեղավոր է, բոլորը հատ, ընդ որում եթե բոլորին թվում է անգլերեն կսովորեն կգնա արտասահմանում կապեն, չէ, չկա տես բան, ընդեղ էլ ստորացնելու են։ Հիմա զանգ արեք ձեր Մոսկվայի, Կրասնոդարի բարեկամներին, տեսեք ինչ բոմժի կարգավիճակում են, ամեն ամիս ինչը, որտեղ իրանք գիտեն բառան են ասում ադրբեջանցիներին, գիտեք թե իրաց մոտ որ ասում են, բանով ասում են ովքեր են ադրբեջանցիներ, այդ ոչխարները, որ բաններն էլի ցեղա, մի հատ չգիտեմ ինչա, եւ հիմա այդ նույն Ռուսաստանում հասկանում են, որ այդ ցեղն եկիլացես մի հատ ոչխարների խումբ եկիլացես հաղթել է ու ստորացել է, ու այդ գլխավոր ոչխարը նստում է մեր բանի հետ, ինչը այսպես կոչված վարչապետի հետ, բան տեսել եք, չէ՞, նայեցեք հեգբան անում, հեգնում, ասեք սա այս մեր եսի միշներ չի հասկանում, որ նաև քեզ ենք պաշտպանում, որ այն ոչխարը տենց քո վրա բան հեգնանքով ու ժպի, բոլոր նկարներում է դա, քամահրակա սես նայում է, էլի, քամահրակա բան ժպիտը դեմքին նայում է, հեգնում է։ Դա ես նորից եմ ասում, մենք այդտեղ այն տարբերակը չի, որ ժամանակին ասենք մարդիկ արտագաղթել են կամ այնտեղ են ծնվել, ինչ որ հպարտացել են Հայաստանով, չգիտեմ, Մասիս եւ հիմա ասենք քշարեք նկարները Շուշի, չգիտեմ, Դադիվանք եւ այլն, բայց դա էլ չի փրկելու, որտեղ այն ժամանակ նույնիսկ ցեղասպանությունից հետո հայերը տենց ստորացրած չեն եղել այդ մարդիկ Շարլ Ազնավուրի տվի, հիմա չկա, ասենք հիմա դուք չեք մշակույթ չեք ունենալու։ Այսօր դպրոցի գրքերը նայում եք մենակ հայրեն հայոց լեզուն չի, մաթեմատիկան նայեք, այնտեղ գիտեք ինչն է հետաքրքիր, ապացույցները հանել են, այսինքն ինֆորմացիայի տարբերակով, այսինքն մարդուն պատահական չի, որ ասենք ասում են, այս ինչ բան է, մտածելու բաներ։ Այո, մտածելու բաներ չկա, ապացույցները չկա, դրա համար ասենք ասում են, օրինակ Քոչյանը 4 միլիարդ տարել է կամ նախկիններ են տվել Ղարաբաղը։ Այս մարդը չի մտածում, հա։ Պարոն Հարությունյանը իդեպ մաթեմատիկայի փայլուն մասնագետ։ Որոնք դա ոչ միայն ասենք, դա այն գլխից է, այդ այսպես ասած, այդ սերունդը, զոմբիների սերունդը, դա այն մարդիկ են, որոնք մաթեմատիկային դպրոց, ասենք, այդ կուրսը, որտեղ ապացույց չկա, նայեք այնտեղ երկաթափության մեջ չկա ապացույց, այսինքն մարդուն ասում են, այս բանը սենց է։ Իմիջիալոց հետաքրքիր փաստ ասեմ, Ամերիկայի բան, ռուս մաթեմատիկոս կա Արնոլդ, ակադեմիկոս, որ ասում է ամերիկացի ուսանողին հարցնում ես, ասենք, ասում ես 4 2 անգամ 3 ինչի է հավասար, ասում է ինքը ասում է, չի ասում է հավասար է 3 անգամ 2-ի։ Հասկանում եք, այսինքն իրանք դաժե այդ չեն անում, որտեղ իրանք մտածել չկա, իրանք այդ ինֆորմացիան տալիս են, տվել են այս ինֆորմացիան, որ նախկիններն են արել, տվել են ինֆորմացիան, կամ այսօր նայում ենք, ասենք ովքեր են, լավ մարդը հերոստացում նայում է Մելքոնյան Գագոնին,
Հասկանում եք, ասենք մարդը թալանել է բանակ, այսօր եկել է բանակից խոսում է։ Քոչարյան Անդրանիկը, որը ասենք հոկտեմբերի 27-ին տեսել ենք, ասենք այս մարդիկ Արունը Վազգեն Սարգսյանի անունը չորացած, այս մարդիկ պաշտոն էին ուզում։ Հիմա նույն ասենք այդ Արամ Սարգսյան, լավ ես չգիտեմ, այդ Արամ Սարգսյանը հազար ներողություն, այն հայտնի խոսքը որ կա, չէ՞ որ ասում է եթե գողը տնից չլինի, հա, հիմա ես էլ հիմա եթե եզը տնից չլինի, տուն թանգարանի պատին չեմ միզի, հասկանում եք։ Հիմա Վազգեն Սարգսյանի մասին Արամ Սարգսյանը հարցազրույց է տալիս, ասում է ինքը հասկացավ իմ եղբայրը, որ զոռբայությամբ չի կարելի։ Այսինքն պատկերացնում եք, ասում է գնաց խնդրեց Դեմիրճյանին, որը բարի մարդ է։ Պատկերացնում եք մարդը ընդամենը մի քրքի, մի չգիտեմ, կոպեկի համար այդքան ուզում է ասենք, դաժե պատրաստ է աղբորներ, ինչ ասես վերջի բանը ասի, մենակ Նիկոլին դուր գա։ Եվ համեմատում է կներեք Վազգենին Նիկոլի հետ։ Ամբողջ խնդրեմը նրանում է, որ երկրապահ այսօր մոռացեք դուք, չտակ, այդ անունը դեր վրայից հանեք, ձեր զորավարին սպանեցին, դուք ընկել եք Սասունի հետևից, հիմա էլ չգիտեմ էլի Մասեդիեն ուզում բաժանեն, դուք ով եք, ինչ երկրապահ, մի հատ ջիվան ձեր սաղի 1000 ներողություն կզացրեց, մի հատ ջիվան, դուք չկարծաք օգնեք, որ Մավելը մտնի իրանց տուն, ով եք դուք ինչ երկրապահ եք, այսօր հողերը տալիս են, դուք ինչ եք անում, բոլոր իշխանությունները ձեզ օգտագործել են։ Ես այսօր որ ասում եմ Փաշինյանի եւ Նիկոլ Փաշինյանի մարմնավաճառի տարբերությունը որն է ասեցիք, հիմա նմանությունը ասեմ։ Նմանությունը այն է, որ եւ մարմնավաճառը եւ Փաշինյանը օգտագործում են ֆանտաստ գրողներին։ Անդրանիկ Քոչարյաններ, Մելքոնյան Գագոններ եւ այլն, Գագոններ։ Հասկանում եք, այս մարդկանց այդ բոլոր մտավորականներին օգտագործում են։ Ովքեր այսօր որ չեն խոսում Նիկոլ Փաշինյանի դեմ, իրենք բոլորը ասում են բանը ամանորի գիշերը երաբլուրը միջոցառում է կազմակերպում։ Իլավ բարեկամը հա Դավիթ Ամալյանի հետ իր հիշատակի նվիրված եւ անուններ են տալիս Սաթյանը կոմպոզիտորների միության նախագահ ինքն է լինելու բանը Ամիր Խանյանն այ ողորմելիներ այ թշվառներ Ամիր Խանյանի ծննդյան օրը ինքը տանը նստած նվագում էր նկարում էին իրան ինքը չգիտեր որ տանը տեսախցիկներով իրան նկարում էին դուրը թակում է ասում Աստված իմ սա իրականություն է թե երազ Պաշտպանության այն ժամանակվա նախարար Տոնոյանը մտավ ներս իր երազանքը իրականաց բանի մեջ էր ցնորքների մեջ էր Ռոբերտ Ամիրխանյան թշվառական ողորմելին ոնց որ Շեքսպիրն էր ասում հիմա այս թշվառական ողորմելին այն որ Սերժ Սարգսյանի բանի օй չգիտեմ Սերժ Սարգսյանին տեսնելով թփրտում էր բան թփրտում էր ինքը որտեղ այնքան բան արել իր համար էլ խեղճ ու կրակ Սաչյանի մասին էլ չեմ խոսում այն շատ ավելի թշվառ ու ողորմելի է հիմա բանը իմ բարեկամ ռեժիսոր Արթուր Սահակյանն ասում է երևի մարդիկ արդեն գիտակցել են հիմա նոր գիտակցեցին ու պիտի գնան եռաբլուր կամ իրանց երաժշտությունը այնտեղ պիտի հնչի ու սա կոչվում է մեր ընտրանի սա կոչվում է մեր էլիտան հա սրանք մեր էլիտան է Ժակ Բրելը հանճարեղ բանը ասում բանաստեղծին եթե ուզում է սպանել նրան կերակիր այ այդ լափը կերազներ այն ժամանակ էլ են իշխանությունները լափը ուտում հիմա Պաուլ Հարությունյան թուրքի լափն է թուրքի լափը ընդ որում թուրքը մենակ լափ չի տալի թուրքը լափը տալիս է քեզ մորթում է տալիս է քեզ մորթում է երևի թուրքերն ասում են այս չգիտեմ ինչ ժողովրդին էլ ինչ անենք լափ ուտող էլ ինչ անենք որ այս հայ ժողովուրդը հասկանա որ Տիկին Թոմասյան լափ ուտող մարդը հայերիկ չի կարող ունենալ Ես այդ մուրացկանների հետ, որոնք այն մուրացկան, որտեղ մուրացկաններն էլ են տարբեր տեսակի։ Մուրացկան կա, որ ես համարյա թե ամեն օր տեսնում եմ։ Ամիր Խանյանն է, մուրացկան կա Ամիր Խանյանն։ Այո, մուրացկան կա Ամիր Խանյանը, որը ասենք իրան չի տակքրում։ Ես իրան ասում մի քիչ համբերի թուրքեր կան չէ՞ շատ։ Որ Սերժ Սարգսյանի հանդիպումը ինչ է ասում ինքն, այս Որ Սերժ Սարգսյանը համագումարում որ ասում էր Ինչ է ասում Սերժ Սարգսյանի որ հանդիպում ասում։ Համագումարում որ ասում էր Սերժ Սարգսյանը ժուլիկները եւ պատեհապաշտները, ես հիմա ստեղծ ասեմ պարոն Սարգսյան Դուք աշխատել եք ԱԱՑ-ում, այնքան պաշտոններ եք ունեցել, դուք գիտեք, ասենք Բանգլադեշի պետ հաղամասում, ասենք 39-րդ շենքի 7-րդ հարկի վարկիշը կներեք, ասենք քանի անգամ ամուսնուն դավաճան է, դուք չգիտեիք, Իշխան Զաքարյանի խիբերիք ցուցակ մտցրիք։ Դուք չգիտեիք ով է Իշխան Զաքարյանը։ Իշխան Զաքարյանն ասել է ԲՀԿ-ի համար կազմակերպել եմ, կարող եմ ձեր համար էլ ամեն ինչ կազմակերպել։
Գումարը տվել են, որ ընտրությունները կազմակերպի, նախավերջին օրն ասել է կամ ցուցակը կլինի կամ ամբողջը բռավալ կձախով։ Բայց ինչ էր Ես պարոն Վանեցյանի խոսքերն եմ փոխանցում։ Սերժ Սարգսյանը ինչ է ստավք են դնում։ Պարոն Վանեցյանն է դրել։ Չէ, կներեք, Վանեցյանը հիմա որ ասում է ես չեմ ուզում ասենք, էլի հասկանում եք, Վանեցյանը եթե ժամանակին խոսեր, որ ասում էր կանգար, չէ, որ ասում էր Նիկոլ կանգար, դա հոստայանչիկ չէ, ԱԱՑ-ի հոստայանչիկ չէ, ԱԱՑ-ի պետն էր, այն ժամանակ եթե Վանեցյան, իհարկե դուք եք պատասխանատու։ Ինչի մասն է խոսքը։ Եթե դուք գիտեք կոնկրետ թուր գործակալները եկել են Հայաստանի գլխին նստել են, դուք գիտեք թուր գործակալական ցանցագրում նամակագրություն ագնում, կանգարով չեն կանգնեցնում, թուրքի ծրագիր իրականացնող, կանգար կոչով չեն լինում, որտեղ ես կանգար եմ։ Ես այդ միտքը ասել եմ իրեն նաև Դաշինքի նիստում, որ ասել եմ դուք որ ասում ասեիք, մենք կարող է պատերազմը չլներ նույնիսկ։ Ինքը եթե գիտեք ինչ ԱԱՑ-ի պետը կամ այդ նույն Սասնա ծռերի պահով այնքան ինֆորմացիա ունեն, Նիկոլը այդ նույն գիշերն եղել է այդտեղ այդ 16 թվին, ասեք, հասկանում եք, եթե չեք ասում, իշխանափոխություն չի լինելու, եթե որ ասում աստեղ ամեն մեկը չասի իր մեղքը որն է, ամեն մեկը չասի, որտեղ մենք այսօր բաներ կա, որ մենք չգիտենք, բայց Վանեցյանը գիտի, այն որ նամակներ էր տանում բերում, պիտի ասեր, բայց եթե չեք ասում, հետո փաստի առաջ, ես իրան ասի, որ ասում եմ, ես ասել եմ Նիկոլը Դավաճանը, ասել եմ մեր հարևան Վարդուշտն էլ է ասում Դավաճանը, ԱԱՑ-ի պետի ասածը Դավաճանը որն է, այսօր բաներ կա, որ մենք չգիտենք, ես կարամ հաշվեմ, ես կարամ անալիզ անեմ, ես կարամ ենթադրեմ, կանխատեսում անեմ, բայց իրանք գիտեն ինֆորմացիա Նիկոլի մասին, Նիկոլը գալիս էր բանից, Գյումրիից, 10 քանի հոգով, չգիտեին ով է Նիկոլը, չգիտեին Արադ Միրզոյանը ով է, քիչ էին այդ բանը գցում մեջտեղ, այդ նույն թուրքական գործակալի, ինչի են ժամանակ, ինչ են ամբողջ լրատվականները լցվել էին, Նիկոլին մենակ զուգանում չէին լուսաբանում, ամբողջ լրատվական դաշտը, ընդ որում իշխանական լրատվական դաշտը, ոչ թե ընդդիմադիր մի երկու հատ էր, այսինքն այսօր պատասխանատվության նաև խնդիր կա, բայց խնդիրը հետևյալն է, մինչև ոչ մեկը չխոսի, մինչև չասեն, որտեղ բաներ կա, մենք չգիտենք, հիմա Սերժ Սարգսյանը, ես համոզված եմ, շատ բան կա Նիկոլի մասին գիտի, չի ասում, պիտի ասի, եթե չի ասում, ուրեմն չի կարա իշխանափոխություն լինի, կամ ինքը կմնա այնքան, ինչքան ուզում է Սերժ Սարգսյանը, չի լինելու, կամ կներեք, ասենք ինչ են սպասում են Քոչյանի ռեսուրսը մաշել, որ հետո, ասենք ինչ-որ ուրիշ ուժեր գան, Խնդիրը հետևյալն է, լուրջ պրոբլեմա մենք այսօր երկիր ենք կորցնում, մենք իրավունք չունենք հիմա այստեղ։ Ես այսօր զսպել եմ նույն, գիտեք, ասենք, ես հացադուլ եմ նստել նույն հրաժարականին, Սերժ Սարգսյանին ես ինչ եմ մեղադրում, որտեղ ասենք ինքը կարարը նենց աներ, որ այդ չլները իշխան, ասենք գոնե գնային արտահերթ ընտրությունների, ոչ թե ես մեկ կոնֆլիկտը, որ նույն Դաշինքում եղավ կոնֆլիկտ, ինչի համար է, որ Դավիթ Շահնազարյանն ասում էր, միակ ընդդիմությունը եղել է Հանրապետական, ասեմ, պարոն Շահնազարյան, մինչև 2018-ի հոկտեմբերի 3-ը Հանրապետական եղել է իշխանություն, պարլամենտում եղել է իշխանություն, իրանք կարային տեխնացու առաջադրեին, Նիկոլը փողոցում հանել է Դաշնակցությանը, փողոցում հանել է Բարգավաճին, հավաքվեիք տեխնացու առաջադրեիք, չգնայիք արտահերթ ընտրությունների, ինչի գնացիք արտահերթ ընտրությունների, ինչի լեգիտիմացրիք, որովհետև այն ժամանակ արդեն երևում էր, որ Բոլթոնը եկավ ամեն ինչ ասեց, Բոլթոնը հստակ, ավելի շուտ կանեին այս ամեն ինչը, եթե Քոչյանը դուրս չգար օգոստոսին, պատահական չէր, որ ասենք Բոլթոնը եկավ, Իրանի հետ կապված ասեց, այսինքն այսօր մենք մի խնդիր ունենք, այսօր ոչ թե պիտի ժուլիկներին, պատեհապաշտներին, չէ, ամենամեծ ժուլիկներին պիտի բացահայտեք պարոն Սարգսյան, հիմա այս գործողներին, դուք բոլորի վրա ինֆորմացիա ունեք, բոլորի վրա իշխանության, դուք եղել եք քանի տարի եղել եք ԱԱՑ պետ, եղել եք պաշտպանության, կամ դուք այդ Գագոն Մելքոնյանին չգիտեիք ով է, որ թիկունքի պետ էր, 2008-ին ինչի այդ որ անցավ այն կողմի վրա, ինչի չպատժեցիք այդ մարդկանց, թողեցիք, որ այդ մարդիկ հետո գան դարան հիմա անդիմություն, գան թալանած մարդը այսօր եկել է խոսում է բանակի մասին, ասում է բանակը թալանել է։ Երբ որ ամբողջ համազգեստը բանակի ինքն է կարել, իր ֆիրմաները, Գագոն Մելքոնյան։ Գագիկ Մելքոնյան, հա։ Ինքն է ամբողջ համազգեստը կարել։ Որ նայում եք ոնց որ բանը, դիմակ հասկանալի ինչ ազգա։ Ես դες ասեմ, մարտի 1-ին, հիմա ասում եմ, թող գնան, մարտի 1-ին այդ Գագիկ Մելքոնյանի կարած համազգեստները հակած են եղել
Լևոնականների որպեսզի ցույց տան որ բանակն է խառնված Ես անձամբ այս պատերազմի կապիտուլյացիոն փաստաթուղթ ստորագրելուց հետո ուրեմն իր բոմժերի խումբը Գագիկ ինչ զիբիլի ազգանունը Գագիկ Մերկոնյանի խումբը ուրեմն տեսնեմ եկել մոտեցել են ինձ արդեն ազգային ժողովի դիմաց մեզ նկարեք մեզ ասեք թողել լրագրողները մեզ ասում ինչ աղա մենք ասում ենք այս տականքներին տեսեք Գագիկ Մերկոնյան քո տականք քո որակի մասին եմ ասում եւ տականք քո խմբի մասին եկե մոտեցել ինձ ասում նկարեք որովհետեւ մենք հիմա կռվում ենք ասում Արցախում չկա կապիտուլյացիոն բան կռվում ենք մենք պահում ենք այսինքն այս խմբին անկապ ուղարկել են այստեղ իբր թե ընդ կռվում են բայց Նիկոլը կապիտուլյացիոն փաստաթուղթ թե այս ինչ ժուլիկություններ այս ինչ ու մի հատ 30 հոգյանոց այս կռվածների ասում եմ ինչ կողտ ունեք այստեղ եթե դուք այնտեղ կռվում եք ինչ մենք եկել ենք այստեղ ասել որ մենք չենք հանձնել մենք կռվում ենք Նիկոլը չի հանձնել ասեմ որ դուք դեգեներատ չեք այս մարդը ասում է ես ինք իրա բերանով ասում ես կապիտուլյացիոն փաստաթուղթ եմ ստորագրել այսինքն այդ պահին ինչ որ մի հատ բանը տխմարագույն մանիպուլատիվ ինչ որ բան են էլի մտածել ուղարկել դրանց բանջարապարակ իշխանությունը կարող էր փոխվել այս նույն ամսի 9-ից հետո մի քանի օրվա ընթացքում այդտեղ արդեն մեղավոր է ընդդիմությունը տարան Բերին Կոմիտաս Սասուտի Դավիթ չգիտեմ եսին որտեղ ընդհանրապես երթ անում են կամ չգիտեմ հերվից գալիս է որ մարդ հավաքեն մարդիկ հավաքվում էին ասենք հրապարակում երթ էին անում իմաստը որն է երթ անելու այսօր մի կետ կա այդ կետն է թե որ ասում է Սև խորոչը այսօր այդտեղ է հասկանում եք այսօր նստում է հանրապետության թիվ 1 այսպես ասած տանը մենք այդտեղ պիտի փորձենք ինչ որ բան անել մնացածը չգիտեմ դատախազի վրա գնալ չգիտեմ գնալ եսին որտեղ մյուսների հրաժարական պահանջել չէ ընդ որում շատ արագ եւ նորից կրկնում եմ այդ ինֆորմացիան եւ Վանեցյանը եւ Սերժ Սարգսյանը պիտի բացահայտեն հիմա այդ համագումար բանման չկա այդպես բան հիմա ասենք տվել եք իշխանությունը տվել եք չի վերցրել որ չտայիք չեն վերցի Շանթ Հարությունյանը օպերայում ասենք մի քանի ճտիկ որ ասում են տրաքցրեց եկավ բռնի տարան 5 տարի նստեցին Նիկոլ եկավ տվեց մտան ռադիոտուն ոչ մի բան ինձ եկել են գիշերը ես որ նստած էի հացադուլի սպեցնազը եկել է որ հանի բայց Նիկոլի գալիս է Ֆրանսիայի հրապարակում նստում է որ ասենք ոչ մի բան չեն անում ոչ մեկը չի մոտենում Չաշված որ ասենք այդ ամբողջ տեխնոլոգիա Այդտեղա պարոն Հարությունյան այդտեղա հիմա ուզում եք 40 ժամ այդ քննարկել Չէ, այսօր խնդիրը հետևյալն է ինչ որ բան գիտեք Սերժ Սարգսյան Վանեցյան մեկ էլ մատ ուրիշ աղացաղ եկավար կա ինչ է դրանից հետո որ նստում ինչ որ հանդիսավոր այո մականունավորներ չգիտեմ ինչ էր այ չգիտեմ ինչ բան գիտես է որ ասա չգիտես այդ քո թատրոնը տարբա նա թատրոն է խաղում որ հանկարծ իշխանապողություն լինի մի հատ այնց լավ հայերեն բարձի Այս իշխանապողության Տիկին Թովմասյան սենց ասեմ ես հիմա ասեմ որ բոլորը հասկանան այս իշխանապողությունը որ եղել է իմացել է 5 մարդ Նիկոլին չեմ հաշվում Սերժ Սարգսյանը Կուտոյանը Վիգեն Սարգսյանը Վովա Գասպարյանը եւ Միքայել Մինասյանը Կուտոյանը չկա Վիգեն Սարգսյանը փախած է որտեղ պատերա դու եղել ես պաշտպանության նախարար պատերազմը եղել դու ինչի՞ չես գալիս Իհարկե Վովա Գասպարյանն էլ արդեն վատառողջ է Չէ Վովա Գասպարյանն էլ իր թատրոնն է շարունակում հետո հետին թվով Վովա Գասպարյանը կամ դեկուս կներեք Նույն Սարգսյանը ես մարդասեր են ասում որ մենք չէինք ուզում արյուն դնել ասիկա ոնց 5000-ի զոհի արյուն էիք ուզում դուք չգիտեիք ով է գալի իշխանության Այդ Վովա Գասպարյան որ դու հերախոսը վերցնում էիր ասում էիր ուզում եք զանգեմ Նիկոլը վազելով գա Նիկոլը վազելով չէ քայլելով եկավ սաղիտ այդ դուք տվիք իշխանությունը տվել եք այդ իշխանություն չկա այդպես բան ու դուք գիտեք ես վախենում եմ ուրիշ բանից որ դուք ուզում եք Հայաստանը վերանա որ հետո պատասխան չտաք այդ բերելու համար Նիկոլը չէր կարա գար Նիկոլը ընդամենը մի տարի առաջ դաժե մի քանի ամիս առաջ ինքը ազգային ժողովի ընտրությունների ժամանակ կրիշների վրա էր մանգալի մարդ չկար կողքը այդքան մարդ ոնց բերեցին հավաքեցին ոնց եղան սերիալի դերասանները եկան հավաքվան չգիտեմ ինչ արին այդ ամբողջ ռասկրուտկեն ով արեց Նիկոլի հիմա խնդիրը հետեւյալն է որոշվել եք արդեն ես այն անգամ ասել եմ այստեղ չնայած ասենք Հայաստան դաշինքն էլ այդպես շատ արցակուրտա կամ չգիտեմ ինչ է անում որտեվ գործ չեն անում իմ համար դա գործ չի որտեվ Նիկոլին կապիտուլյանտ կամ հողատու ասելով բան չի փոխվում այդ սաղ գիտեն Ոչ մի ավելորդ ոչ մի նոր բան չկա, նոր հայհոյանք էլ չկա։ Ռուսերեն հայհոյանքներն էլ չի հերիքում արդեն։ Ոչ մի չկա, արդեն արժե զրկվել է դոլարից, դրամից ավելի շատ արժե զրկվել է հայհոյանքը։ Հիմա այսօր ասենք մի բան կարա կանեք մենակ դուք։ Հավաքեք ժողովրդին, ոչ թե ինչ որ
Դիմադրում եք գնացեք գրասենյակ, ի՞նչ գրասենյակ։ Դիմադրությունը այդտեղ պիտի լինի, ասենք վաղոն գնում է, ասենք ընդ գրանցվում է, որ ինչ անի, որ ասենք ես բան եմ դուք ասեք թիվ տակ, ասեք այսքան մարդ եկել է, ընդեղ է դիմադրության, ի՞նչ եք դիմադրում, այդպես չեն դիմադրում։ Այսօր խնդիրը հետևյալն է, այսօր մենք բոլորս պիտի նշանակենք, ես անգամ ասացի Ռոբերտ Քոչարյան, իրանք Այնց են անելու, որ ձեր, ոնց որ դուք եք ասում, միջև քոքը մաշեն, ձեր ռեյտինգը միջև քոքը մաշելու են։ Կմաշեն այնքան, երբ որ դուք վտանգ չեք ներկայացնի, ու կռիվը կգնա Խաչատուր Սուքիասյանի եւ Սերժ Սարգսյան կամ Միքայել Մինասյանի միջև։ Այդտեղ է լինելու կռիվը։ Իրանք սպասում են, որ ձեր ռեյտինգը ընկնի։ Հիմա եթե դուք ժամանակ չունեք այդքան, եթե դուք դա չարեցիք, ասում եմ, ձեզ հիմա տեսեք, ասեք հիմա հանրապետականը 17-րդ համագումար է անում, 20-ն աներ, 20-ը Խրուշչով Աշոտյանը պիտի աներ, որտեղ Սերժ Սարգսյանը եթե արդեն վերընտրվավ, ոնց որ երկու հատ դիպուտե դեմ են քվեարկել։ Այդ ինչի եք դեմ քվեարկել։ Կամ վերքինայեք, եթե դեմ էիք, բան ասեիք։ Եթե Սերժ Սարգսյանը ընտրվեց հանրապետականի նախագահ, այդ արդեն վատ է։ Այդ նշանակում է ինքը նորից խաղի մեջ է, այդ նշանակում է որ Նիկոլ էլի մնալու է, ու Նիկոլը մնալու է այնքան, ինչքան կուզենա Սերժ Սարգսյանը։ Դուք ես հակասում եք, այն ժամանակ ասում եք Սերժ Սարգսյան Քոչարյան միացեք համախմբեք, հիմա էլ բայց չէ, մի րոպե, ես ասում միանալը սա sense պիտի Սերժ Սարգսյանի միանալը Ռոբերտ Քոչյանի, Սերժ Սարգսյանի միանալը Ռոբերտ Քոչյանի, այն պիտի լինի, որ ինքը կողք քաշվի հանրապետականի ռեսուրսը գաս Քոչյանի տակ։ Եթե դա չի լինելու, դա նշանակում է, որտեղ տեսեք իր ելույթը որ նայեք, քանի տեղ է Քոչյանի վրայով անցնում։ Հիմա դուք էլի գնում եք շատ սիրուն Նիկոլի ջրաղացին ջուր եք լցնում։ Սերժը սենց է, Քոչարյանը սենց է։ Չէ, դե հիմա խնդիրը հետևյալն է։ Լցրեք թող Նիկոլն էլ գնա, բարովել վայելեք ովքեր կբերեն Երևան։ Սերժ Սարգսյանը բան չգիտի Նիկոլի մասին։ Չէ, դե ուրիշ հարց է։ Այդ կապիտուլյակն դա ուրիշ հարց է, որ դուք քննարկում եք։ Բայց ինչի չի ասում։ Չէ, ինչի չի ասում։ Հիմա դուք ասացիք, չէ, հիմա դա հրապարակային այդ հարցը բարձրացրելու կբարձրացվեք։ Մանեցյան, ինչի չես ասում, Սերժ Սարգսյան, ինչի չես ասում։ Բայց մտածել, որ երկրին նախագահ Սերժ Սարգսյանն ու Քոչարյանը, որ անվտանգությունը երկրի պահել են, պետք է հիմա երջանիկ լինեն, որ թուրքը գալիս է Երևան, իսկ հիմա անհասկանալի է։ Ձեր տրամաբանությունը տանում է դրան, որ ինքը չի խառնվի, թուրքը գա Երևան, հետո որ ինքը Սուքիասյանն իրար հետ փորձ է Թոմասյան, բոլորը ով որ լավ ճանաչում է Սերժ Սարգսյանին, հասկանում են, չէ, որ ասենք իշխանությունը հեշտ չեն վերցնում։ Չէ, հիմա նաև հասկանալի է, եկեք ավելի པարզ խոսենք, հասկանալի է, որ Սերժ Սարգսյանի հանրապետական կուսակցությունը ունի որոշակի ռեյտինգ ցածր, բայց հանրապետական կուսակցությունը իդեմը Սերժ Սարգսյանի բավականին կայացած միավոր է, բավականին կայացած կառույցներ ունի, ընդ որում իր շարքերում ունի առնվազն 4 քաղաքական գործիչ, որ որևէ մի ուժ այդպիսի քաղաքական գործիչներ չունի։ Դա էլ ենք արձանագրում։ Մյուս կողմից արձանագրում ենք, ես ավարտ եմ պարոն Արարյան, մյուս կողմից արձանագրում ենք, որ կա Ռոբերտ Քոչարյան, որ չկա երկրորդ այդպիսի պետական գործիչը, բայց կյանքը ցույց է տալի, որպես քաղաքական գործիչ իզորու չի այս մարդը։ Կյանքը ցույց է տալի, որ առանց այս գործիչների իզորու չի կարողանա կազմակերպել եւ անել, որտեղ երբ որ մարդու հետևից 80,000-անոց միտինգ է լինում, ողջ քո էլիտար բանը իր հետևից գնում է, չի կարողանում վերցնել, ուրեմն խնդիր կա, ուրեմն ինքը պիտի հասկանա, որ դա պիտի անի Սերժ Սարգսյանի, Գագիկ Ծառուկյանի, մյուսի հետ։ Հասկացա, հիմա Տիկին Անժելա, իմ համար քաղաքական գործի չափանիշը հետեւյալն է, այդ որ ասենք հանրապետականին կային մարդիկ, խելոք Գրագետ մարդիկ շատ։ Ես ասեմ, հիմա եթե մենք Չէ, մի րոպե։ Դուք ասենք իմ համար այն մարդիկ, բայց լրել են, չէ, որ Նիկոլ եկավ իշխանության, իրանք լրել են։ Դա իրանք էլ ասեն, իշեք ինչ ժամանակներ են։ Ինչ ժամանակներ են։ Հայոյում էի բոլորս չհասկացա։ Հիմա Նիկոլի շատ են հայոյի։ Նիկոլին Հայաստանում ոչ աշխարհում ոչ մի կին այնքան չեն հայ, ինչքան Նիկոլին։ Հիմա մարդկային ասում են, դու ես երբևէ չեմ պատկերացնում, որ ես պիտի մտնեմ քաղաքականության մեջ։ Որտեղ քաղաքականության մեջ մտնել նշանակա մեկը քեզ կարող անպատի, մեկը կարծա, մեկը չէ։ Մի րոպե ասեմ։ Դա տարբեր բաներ են։ Պարլամենտում մեծամասնություն ունեցող ուժը ոնց է լինում, վախեցան հայոյելուց, վախեցան դագաղը դնելուց, բայց նիկոլականները ինչ են վախենում։ Չկային պարլամենտի նիստի։ Ո՞վ չէ, նիկոլականները նիկոլականները վախեցած են։ Պարլամենտի նիկոլականները վախեցած դուրս չի գալի ընդդիմությունը Չէ, չեկան պարլամենտի նիստի, չէ, չեկան։ Դե հիմա թող իրանք էլ չգային։ Թող չգային պարլամենտը ցրվեր։ Ո՞վ չգար։ 18-ին եթե հանրապետականները չգային, դե դրա այդ ժամանակ պետք է Կարեն Կարապետյանի տեղը մեկը մի հատ խելոք մեկ Կարեն Կարապետյանն ասել ես էստեղ եմ, հենց հիմա արտահայտությունները չեն թողել, Կարեն Կարապետյանին արտահայտությունները
ընտրություն եմ Ասի Կարեն Կարապետյանն այդքան ազդեցություններ հանրապետականի վրա ինչքան սեր։ Կարեն Կարապետյանը երբ որ նստած էր այնտեղ, կարող էր հայտարարել, երբ որ փոխանցեց Սերժ Սարգսյանը։ Լավ, Սերժ Սարգսյանը չէր կարող, Կարեն Կարապետյանը թող հայտարարեր, ասել երեկոյան հայտարարում են, որ մենք գնում ենք արդար ընտրությունների։ Ինքը ո՞նց կարող հայտարարել։ Շնորհեք, մի րոպե։ Նույն Շարմազանովը, երբ որ Միջև հիշում եք այդ օրերին Կարեն Կարապետյանը հանդիպեց Կուտոյանի հետ, Վովայի հետ, պաշտպանության նախարարից, ես նստած, բայց բոլորը անտրամադիր էին, բոլորը որտեվ իրան չէին ընդունում, որտեվ Սերժ Սարգսյանի ինստրուկցիան չկար։ Իրանք Շարմազանովն էլ երբ որ ես հանրապետականի ներսից եմ ասում, որ Սերժ Սարգսյանը չի թողել, որ Կարենին առաջադրել։ Ընդ որում ինքը պիտի նախ այդքան չթողեր խորանար, որտեվ ինքը եթե ընդամենը այն որ 17-ին առաջադրվեց, ընդամենը Նիկոլի կարգախոսը որն ա եղել Մերժեն Սերժին, Կարենի անուն չի տվել։ Դա հանրապետականի անունը չի տվել։ Հետո չի գնաց Կարեն Կարապետյանը ձեռքը սեղմեց իրա։ Ով։ Կարեն Կարապետյանը չի գնաց Նիկոլի ձեռքը սեղմեց։ Նստած էր Նիկոլը։ Ով չգնաց ձեռքը սեղմեց, արդար դպրություններ անել։ Որ ժամանակ։ Եվ որ գնաց Նիկոլը նստած էր ձեռքը սեղմեց, չգնաց, կներեք։ Թող չհանի, թող ինքը գնաց, լարվածությունը բանալի, որ գնային արտահայտ ընտրությունների։ Ինքը գնում են արտահայտ Կարեն Կարապետյանը լավ ինֆորմացված է։ Որքան քաղաքական պիտի լինեն եւ հասկանան, որ գնում են քաղաքական իր հենարանը հանրապետականներ, ո՞նց է։ Հանրապետականը ես ձեզ վստահեցնում եմ 5 րոպե հետո բոլորը կասեին բրավո Կարեն։ Առանց Սերժ Սարգսյանի։ Այո։ Լավ։ Ասի Կարեն Կարապետյանը չէր ուզում իշխանություն։ Կարեն Կարապետյանը չէր ուզում 5 րոպե հետո իշխանություն։ Կարեն Կարապետյանը քաղաքական գործիչ չի, որ գիտակցեր եւ գնար ճկուն քայլելի։ Դոկտոր բաները պիտի հասկանան այդ։ Կարեն Կարապետյանը այն որ ասում է ուրիշի։ Հիմա մենք եթե շարունակենք այսպես բսկատել Կարեն Կարապետյանը Սերժ Սարգսյանը չգիտեմ եւ ինչը, այդ նստած զվարճանալու են ասեն դե ապրեք թող Նիկոլն շարունակի մնա։ Ես sense ասում։ Հիմա ասում եմ պատասխանատու դրա համար կարող է համարեն որ ես ընդդիմությունը բառակտում եմ։ Ես ասում եմ քանի դեռ կոնկրետ Ռոբերտ Քոչարյան եւ Սերժ Սարգսյան չեն տարանջատվել Հայաստանում իշխանապետություն չի։ Քանի դեռ Ռոբերտ Քոչարյանն եւ Սերժ Սարգսյան չեն միավորվել, Նիկոլը մնալու է իշխանության։ Ես ձեզ վստահեցնում եմ, իրանք չեն միավորվելու։ Մարդիկ միասին ազատագրել են Արցախը։ Մարդիկ միասին կառուցել են երկիրը, այսինքն այդ միավորվելը այնքան բարդ բան է, որ Թուրքի ներկայությունից ավելի բան է։ Պատճառը, որ չեն միավորվում, պատճառը Սերժ Սարգսյանն է։ Սերժ Սարգսյանը։ Ես ձեզ ասում եմ Սերժ Սարգսյանը չի։ Ռոբերտ Քոչարյանը կներեք։ Ռոբերտ Քոչարյանը կներեք 2008-ին պահել է պետությունը։ Մենակ է պահել, որ Սերժ Սարգսյանն ասում է մենք բունկերում չենք եղել։ Գնանք հավի ձվի պատմության, եկեք չասենք թե Սերժ Սարգսյանը Քոչարյանի իշխանության լինելուց ինչ է արել Սերժ Սարգսյանը։ Ոնց ինչ է արել։ Քաղաքական բոլոր այսպես ասած կներեք հոկտեմբերի 27-ին Հայաստանում չէր։ Մարտի 1-ին հիմա այստեղ ունես չունի որ ես Սերժ Սարգսյանի փաստաբանի դերն եմ անում, բայց կներեք մի շարք հարցեր ուզում եք ասել այդ կուլիսային հարցերը Քոչարյանն է լուծել։ Կուլիսային հարցերը բոլոր հարց պետք չէ։ Բոլոր հոկտեմբերի 27-ից հետո երբ որ կար։ Ոչ հոկտեմբերի 27-ից հոկտեմբերի 27-ին հիմա մենք եկեք քննարկենք ու Նիկոլը շարունակի իշխանությունը։ Նիկոլի Սերժ Սարգսյանն է պահում։ Հիշեք էդ, ես ասում եմ ձեզ, դուք երկու շաբաթ ես մտածել եմ կներեք, երբ որ ես մտածում եմ, որ Սերժ Սարգսյանը, որ մանավանդ որ պատիվ ունեვა, մտավ ինքը չմտավ, ասեցի լավ, գոնե խելքը հավաքելա, հասկացելա, որ իր դեմքով չպիտի լինի էդի։ Ինչու չպիտի լինի։ Չպիտի լինի, որովհետև ինքը իշխանություն է եղել։ Ինքը իշխանություն է եղել, տվել է։ Սերժ Սարգսյանը մի բանի համար պիտի ներողություն խնդրի, որ ինչի չգնաց ամենակտրուկ դաժան քայլերի եւ ինչի դաժան քայլերի գնալ է։ Ինչի չգնաց է գնալ։ Ասի Քոչարյան դաժան քայլերի է գնացել։ Ինչի չգնաց։ Չէ Քոչարյանը մարտի 1-ին դաժան քայլերի է գնացել։ Չէ։ Ամենադեպս այդ քայլերի։ Ինչ քայլերի։ Այդ սպանությունները Լևոնից վրա։ Դրա մասին չեմ ասում։ Ես ասում եմ պիտի գնար, այո, եթե պետք է ոստիկանությանը անել եւ թույլ չտար։ Դրա մասին եմ ասում։ Հիմա ձեր նման գործիչները եւ մյուսները, նրանք ովքեր պիտի ամեն ինչ չանեն, որ երկու նախագահները միանան իրար, այդ գործարանները միանան, կաթողիկոսները միանան, ուրեմն գնացեք բարով վայելեք սեպտեմբերին Երևանում թուրքերին։ Գնացեք բարով վայելեք, որտեղ հակառակ դեպքում հիմա կարելի է 10 ժամ ասել Քոչարյանը հզոր է էսա, այնա 10 ժամ էլ ասել դու սխալես Սերժ Սարգսյանը հզոր է էսա, այնա։ Միայն կյանքը ցույց է տվել, երբ որ իրանք երկուսով միասին են շահելա մեր պետությունը։ Չէ, բայց մի րոպե ինչի մենք Նիկոլին չենք, ասենք համախմբում բոլորս իրար պետությունը պահենք։ Նիկոլին որտեղ ինքը հավատել է, որ ինքը թրքահապատակ է։ Իսկ ով է բերել իրան։ Ինքն է բերել, թուրքերն են բերել։ Չէ։ Առանց Սերժ Սարգսյանի չէին կարա բերել։ Չէին կարա բերել առանց Սերժ Սարգսյանի։ Իրան բերել են թուրքերը։ Լավ, հասկացա, բայց առանց Սերժ Սարգսյանի ես չեմ կարող հավատալ, որ Արցախ ազատագրած
Ռոբերտ Քոչարյան, դնում եք մի կողմ Սերժ Սարգսյան, պետական այդպիսի բաներ զբաղեցնող Սերժ Սարգսյանը կարող է Թուրքին բերել իշխանության։ Դուք ինչ որ ասում եք, Արայիկ Հարությունյանին ով է Ղարաբաղում բերել իշխանության։ Հաստատ ոչ Սերժ Սարգսյանը։ Ով ասեց։ Այո, ես եմ ասում։ Ամբողջ Նույն Սերժ Սարգսյանը առաջարկել է Արկադի Ղուկասյանին, ուղղակի ժամանակ չնեցել, չի համաձայնել եւ ուշ ա եղել։ Այսինքն հասկացել են այդ տարբերակ։ Իսկ ինչ վերաբերում է իմ լավ բարեկամ Վիտալի Բալասանյանի մասին, որ ամեն ինչ արեցիք, այդ մարդը Ձայ չուներ, չկարողացավ ընտրվի, որովհետև Արայիկ Հարությունյանն արդեն այնքան էր պարկերով գումարներ քրկերի կուտակի։ Արայիկ Հարությունյանը, որ եթե պետք կներ Սերժ Սարգսյանը այնպես կաներ, ինքը չէր առաջադրվի։ Ինչ է կանում հիմա, որովհետև մենք այսպես, եթե շարունակենք, ես ասում եմ, հակառակ դեպի մենք, եթե չլինեն այդ միավորումները, Ռոբերտ Քոչարյանը կյանքը ցույց է տալի, ես գոնե 3.5 տարի կռիվ եմ տալի, որ գա այդ մարդը, եթե չլինի այդ միավորումը, Ռոբերտ Քոչարյանը չի կարողանա։ Կյանքը ցույց է տալի, որ չի կարողանա։ Միավորումը պիտի լինի Ռոբերտ Քոչարյանի շուրջ։ Դե ինքը թող նստի ասի իմ շուրջ, Գագիկ Ծառուկյանը գնա տակից արդեն այնտեղ իր բաները պայմանավորվի, Վանեցյանը գնա Ալեն Սիմոնյանի հետ իր համար պայմանավորվի, մյուսը Ռոբերտ Քոչարյանը թող հայտարարի միայն իմ շուրջ, հայտարարի ու նստի։ Ու տեսնենք թե թուրքերը ոնց են գալիս սեպտեմբերին Երևան։ Ես ուզում եմ ասեմ, եթե Չկա ուրիշ տարբերակ։ Քայլը պիտի արվի, ես Քայլը բոլորի կողմից պիտի արվի։ Առաջին հերթին Ռոբերտ Քոչարյանի կողմից։ Բայց հիմա կներեք այդ համագումարը։ Եվ ասել իմ Չէ, հասկացա, այս համագումարը, ասենք, ինչ տվեց։ Հանրապետականի համագումարը 21 ժողովրդի գրպանը, այս իշխանապետությունը։ Դե քննադատեք Հանրապետականի, թող թուրքերը շարունակեն մնալ։ Չէ, ես ուզում եմ ասեմ, պիտի ամեն ինչը, գիտեք ինչ, հարցը հետևյալն է։ Այսօր գերխնդիր կա։ Դիագնոզը։ Պարոն Հարությունյան, այսօր գերխնդիր կա, կամ բոլորը միավորվում են թուրքերին դուրս են շպրտում, կամ իմ ու ձեն ասես նստում քննադատում են, Նիկոլն էլ վայելում է Հայաստանի։ Եթե դիագնոզը չենք տալիս։ Դիագնոզը կտակ, երբ որ բռնդեք թուրքին։ Հիվանդը կմահանա միջև։ Հիվանդը կմահանա։ Թուրքին բռնդեք Բանը, հիմա մի հատ բժիշկ կա եկել է հիվանդին թույն է սրսկում, ասման դեր նա դեք եք հասկանանք էդ ինչի է, այդ մարդը, այդ բժիշկը չի հայտնվել ընդեղ, այն մարդը հայտնվել է այդ բժիշկը, թույն էլ սրսկել է, թույնս ներարկում, ասում են մի հատ կարող է հակատույն թելադել, դե բարև ձեզ, արդեն ինքը սրսկում է, Նորից եմ ասում, ես բժիշկին ինքն կարա հանի, այդ շուրիկի Կովկասի գերոյի մեջ ասում է ինքնատարի։ Ինքը միայնակ չի կարող, ինքը կարող է միայն Ռոբերտ Քոչարյանի հետ։ Ոչ թե միայնակ, ես չեմ ասում միայնակ, ինքը բայց ինքը կարա երկու հատ թուղթ հանի։ Ինքը ընդ որում առանց Ծառուկյաններ չի կարող։ Երկու հատ ձայնագրություն հանի, երկու հատ տեսանյութ հանի, Նիկոլը թողի կգնա։ Ես ես վստահեցնում եմ, որ դրանով հանդերձ չի։ Ուզում եք ուղիղ եթերում Նիկոլը մարցպանի կասեն ոչինչ, դա ինչ որ մի բան արածել։ Ես ես վստահեցնում եմ, որ այդպիսի բաներ Սերժ Սարգսյանը վերի չի կարող։ Հետևաբար Սերժ Սարգսյան առանց Ռոբերտ Քոչարյան չի կարող, կյանքը ցույց է տալի Ռոբերտ Քոչարյան առանց Սերժ Սարգսյան ինչու ոչ, առանց Ծառուկյան, առանց այն մյուսների չեն կարող առանց իրար։ Կներեք, Տիկին Թովմասյան, երբ որ Սերժ Սարգսյանն ասում է ես չէի ուզում բանակցողը փոխնել։ Ռոբերտ Քոչարյանի տեղը չգիտեր, ախր չգիտեք ինչ է, եթե մենք ճիշտը չասենք, չէ, մենք հիմա կներեք, էլի։ Այս ճիշտը, որ դուք ասում եք, այդ ճշտի մասին ես Հայլիկ հետևում մի 40 հրապարակում եմ, այդ ձեր շեշտադրումները։ Անցել է դրա ժամանակը։ Հիմա մենք խնդիր ունենք թույն ներարկող թուր բժշկին, ճամփու դնում ենք թե չենք դնում։ Սրա մասին է խոսքը։ Հետևյալն ամենահեշտը ով կարա դնի, ով բոլորը որ միասին լինեն, հակառակ դեպքում եթե միասին չեղան, Ռոբերտ Քոչարյանը նստեց ասեց ես եմ, եկեք իմ դուռը, Սերժ Սարգսյանը ասեց չէ թող իրանք հատուկ ինձ դիմեն, Գագիկ Ծառուկյանն ասեց դե գիտեք ինչ կա, ես էլ իմ հարցերն եմ լուծում, այսպես շարունակելու է թուրքը գալ Երևան։ Չէ, հարցը հետևյալն է։ Հարցը դրանն է, ուրիշ հարց չկա։ Այդ միավորումը ես եմ ասում, որ պիտի միավորվեն Միավորվելուց հետո ճանապարհելուց հետո ինչ ուզում եք ճանապարհելու համար, ճանապարհելով, խափելով չենք ճանապարհելու։ Պիտի ճիշտը, ոչ թե ես չեմ ասում, իմ ասածը հետևյալն է։ Այստեղ խնդիրը հետևյալն է։ Կներեք, Սերժ Սարգսյանը 1000 ներողություն, մի քանի ամիս առաջ ասեց ես քաղաքականությամբ չեմ զբաղվելու, ճիշտ է։ Ասեմ աջակցեմ, խի ընտրվեց։ Շատ իզուր։ Ինչի ընտրվեց նախագահ։ Դգոլներ մեղացել գնացել էր ասում էր բան չեմ անելու, Չերչիլն էր, բայց որ հիմա համեմատեցիք Սերժ Սարգսյանի Դգոլի իշխանությունը չի տվել։ Երկիրը կործանվում է, ինչ անեն։ Չի կործան, չկա, Հայաստանը չի լինելու սեպտեմբերին։ Տարվա վերջը, մյուս տարվա վերջ Հայաստանը չի լինելու։ Այս պարագայում նստել մտածել, լավ արեք էլա Սերժ Սարգսյանը։ Մյուսներն էլ լավ անում կա, բա ինչ անեն, ոնց ազատվեն սրանից։ Ես ուզում եմ ասեմ, ազատվելու համար 2-3 անգամ փաստաթուղթ կարան դնեն ու վերջ ձայնագրություններ։ Ես ձեզ վստահեցնում եմ ձայնագրություն դնեն, որ Նիկոլը Էրդողանի հետ պայմանավորվում է, ոնց պետք է Հայաստանը տան, կասեն, հա ինչ անեն։ Ես ձեզ վստահեցնում եմ, ոչ մի ազդեցություն չի ունենալու։ Ուղիղ եթերում կազմակերպեն սպանություն
Նիկոլի ձեռքով ժողովուրդը կասի հա ինչ անենք, դա չգիտեմ, ես ձեզ վստահեցնում եմ, այլևս ժողովրդի հետ խոսելը ավարտված է, պիտի գնալ համախմբված քայլերի։ Հիմա ես ասում եմ, իհարկե համախմբված քայլերի պետք է նշանակել օր ժամ հրապարակում ու ասենք Այո։ Հա, բայց մաքուր խաղ պիտի լինի, ես ձեզ վստահեցնում եմ, եթե մաքուր, կներեք, հիմա էլեմենտար բան եմ ասում, աշխարհում քիչ ա եղել, որ ասենք իրանց ձևակերպմամբ, ասենք այս մարդը այդքան հող տվեց, կապիտուլյանտ էր, չգիտեմ, այդքան զոհ տվեց, ու ընդդիմությունը ասենք ժողովուրդն էլ եկել էր, հիմա ես չեմ ուզում խոհանոցը բացեմ ինչի չեղավ այդ մի տարվա ընթացքում, ես հստակ գիտեմ ինչի չեղավ։ Ինչի չեղավ, հիմա դուք թողեք ես ասեմ ինչի չեղավ, ես գիտեմ ձեր տեսակի մարդկանց պատասխանը վրա, որտեղ ընդունեք Սերժ Սարգսյանը չուզեց, ընդունեք չուզեց, թող Ռոբերտ Քոչարյանն ուզեր, թող Ռոբերտ Քոչարյանը գար հրապարակ ասել 16 ուժերը բազելով կգնային Ռոբերտ Քոչարյանի հետևից, ես էլ առաջինը, հա, կգնային կանենք, հիմա միշտ կարելի ասել ինչի սենց ինչի։ Հարցը հետևյալն է, այսօր Նիկոլի ամբողջ, որ ասում եմ կոզերը գիտեք որն է։ Ոչ են միավորվում Սերժ Սարգսյանը, Ռոբերտ Քոչարյանը, կաթողիկոսները, Ծառուկյանը, մյուսները, Վանեցյանը, մյուսները, որտեղ Վանեցյանը հեսա կգնա Ալենի մոտ, Ծառուկյանն արդեն գնացել է, այն մյուսներն կգնան, դե դու թուրքերն սեպտեմբերին կաստեղ նստեն։ Դուք էլ ասեք, նա նրա դեմա, նա նրա դեմա։ Նա դեպի չէ, խնդիրը հետևյալն է, եթե մենք ասենք հստակ չենք ձևակերպում խնդիրը մեկն է, հեռացնել Թուրքին Երևանից։ Այդ խնդրին հասնել համար սատանայի ձեռքն էլ պիտի սեղմել։ Դե այո, բա դուք նստած արդեն ասում եք Սերժ Սարգսյանը ասեք կասեք, ժամանակ կա դրա։ Սատանայի ձեռքը սեղմելը երբեք ասենք արդյունք չի տվել։ Տվել է, ինչի։ Այդ խոսքը որ ասել են, դա սատանաների ամբողջ արևմուտքի համար Ստալինը սատանայի կոմունիզմով հանդերձ, երբ որ պետք է Ստալինի ձեռքը սեղմեցին։ Սովետական կոմունիստական աշխարհի համար արևմուտքը սատանաներ են։ Պետք է ֆաշիզմը դուրս շպրտելու համար ձեռքը սեղմել։ Մենք այսօր ունենք խնդիր, որ ընդդիմադիր դաշտը միանա, պիտի միավորվի։ Բայց միանալը, նորից եմ ասում, հետևյալն է լինելու։ Ես ինչ եմ ասում, ասենք նույն Վանեցյանը, չէ՞, ասենք Վանեցյանը, բան չի ասել Վանեցյանը։ Վանեցյանը ինչ է ասել։ Վանեցյանը, պարոն Հարությունյան, Վանեցյանը կկանգնի կասի թուրքը Էրդողանին նամակ էր գրել։ Ես այս նամակը տվել եմ Նիկոլին։ Այնտեղ պայմանավորվել էր Նիկոլը Հայաստանը նվիրի Էրդողանին։ Ես եթերում ձեզ կանչում եմ, ասեմ ժողովուրդ ջան, ծախելա տվելա։ Ահա, հետո։ Հիմա չէ։ Ոչ մի բան տեղի չի ունենալու, ես ձեզ վստահեցնում եմ։ Հիմա խնդիրը հետևյալն է։ 10,000 կոտորել։ Որոշ մարդիկ ամբողջ Արցախը տվելա ժողովուրդը բանի մեջ է, պետք է նամակը ասի։ Ես չեմ ասում, հանրապետականը պիտի չգնա։ Իմ ասածը հետևյալն է, որ այսպես բուրգի նման պիտի որ ասում ամեն մարդ իր տեղը իմանա։ Ես լավ ընկերներ ունեմ հանրապետականում։ Շատ լավ։ Ռոբերտ Քոչարյանը իր տեղը գիտի, որ ինքն է պետական գործիչը, շատ լավ է, բայց կա գոյություն ունի քաղաքականություն բանեցնելու վարպետություն։ Եթե պետք է հրեշին Թուրքին երկրից անել, ուրեմն պիտի ինքը կարողանա բոլոր ճանապարհներով հասնել նրան, որ այդ միավորումը կայանա։ Համաձայն չեք, բոլոր ճանապարհներով։ Հասկացա, բայց միավորման նորից եմ ասում, միավորումը հիմա դուք որ ասում եք սատանայի հետ, չէ՞։ Հիմա Նիկոլը վաղը ասի ինձ օգնեք, ես լավ բան եմ անում։ Չէ, դե հիմա սատանա եք ասում։ Մարդիկ հետագից ունեն։ Սատանայի հետագից չգիտեք։ Մարդիկ հետագից ունեն, մարդիկ հետագիծը նայում ես, այս մարդը ազատագրած պետական մարդ է։ Հետագիծը նայում ես, այս մարդը ծնվել է, ապել է իր մորը, հորը, երկիրը, այս մարդը իր գրքի մեջ էլ չի թաքցրել, որ ատում է հայ ժողովրդին, ատում է Արցախը, այսինքն իբր ինչ համեմատություն է կան։ Չէ, բայց իմ ասած այդ գրքի մասին չգիտեին իրանք։ Այդ գրքին ով էր ֆինանսավորում է։ Այդ գիրքը ով է ֆինանսավորում։ Նիկոլի թերթը ով է ֆինանսավորում։ Ասել, հիմա կարող է Սերժ Սարգսյանի թիմն էլ ասել, գիտեք ինչ կա, հիմա մենք կասենք թե հրապարակ ովքեր են դուրս եկել։ Նիկոլի գրքի մասին չգիտեին։ Ովքեր։ Շատ շատերը որ հետո դիմադիր դարձան։ Դա դրանից ինչ գործ ունենք մենք։ Ինչի՞ դաշնակցությունը չգիտեր դրա տեղը։ Չգիտեր դաշնակցությունը, որ այսօր Հայաստան դաշինք է։ Վայ Հակոբյանը չգիտեր դրա տեղը, որ այսօր Հայաստան դաշինք է։ Ծառուկյանը չգիտեր դրա տեղը։ Չգիտեի դրա տեղը։ Պարոն Հայրիկյան, դու չգիտեիր դրա տեղը։ Դե ուրեմն իրանք խոսքը վերաբերվում է որոշում ընդունողների եւ լծակ ունեցողների մասին։ Որոշումները դաշնակցությունն է։ Եթե Սերժ Սարգսյանը չասեր, իրենք կնոպկա չէին սեղմի։ Չկա այդպիսի բան։ Չկա այդպիսի։ Դե հիմա եթե որոշած առաջ պաշտպանել են Սերժ Սարգսյանը։ Եթե որոշել եք մի մեղավոր գտնել եւ ասել էսպես, ա ուրիշ բան է։ Մենք ունենք այսօր գերխնդիր։ Գերխնդրի համար պետք է բոլոր ամբիցիաները մի կողմ դնեն։ Բայց եթե մենք մեզ խափել են մի քանի անգամ, եթեները պիտի լինի հետո։ Դուրս վռնդելուց հետո, բայց հիմա ես ձեզ ասեմ, այնքան արդեն
բան այնքան եմ հսկտե բոլորին, այնքան արդեն ցույց տվեցի, որ որպես քաղաքական գործիչ չկա։ Արդեն դա չի աշխատում։ Հիմա ասած այնա, որ ասենք, եթե մենք այսօր ճիշտը չենք ասում, միավորվելու համար էլ պիտի ճշտի շուրջ։ Հայրենիքից բացի նաև ճիշտը կա։ Հիմա ձեր ասած հիմա Դե այսօր հասկացա, ես էլ գտնում եմ, որ ամենաճիշտ է այս առումով Ռոբերտ Քոչարյանը։ Դե թող կարողանա, քիչ չի կարողանում։ Դե տեսակ։ Այսինքն ես արդարացնում եմ Ռոբերտ Քոչարյանին։ Չէ, ես արդարացնում եմ։ Ես ասում եմ, այդ մարդը իմ ճանաչած ամենապրակեշտ գործիչներից մեկն է։ Չէ, ես էլ եմ այդ ընդունում։ Բայց չի ստացվում, չէ։ Չի ստացվում։ Եկեք արձանագրենք, չի ստացվում։ Դե եթե չի ստացվում, ուրեմն ինքը պիտի վերանայի, մենք էլ միասին վերանայենք։ Ուրեմն պիտի գործընկերներ բոլորը պիտի վերանային։ Համախմբվածության բան լինի։ Պիտի վերանային։ Այո։ Եվ վերջին հարցը, տեսեք, Եվրատեսիլի ուզում եմ ձեր կարծիքը, լսել, որ այնքան մանր մուներ բաների մեջ են, էլի մեզ ճիշտ էր նկատել, որ ինքնաոչնչացման մեքենան միացրել ենք եւ այս փոքր բաներով ենք ուրախանում, բայց տեսեք ինչքան պլանավորած, մյուս տարի թուրքերը կգան Երևան, ադրբեջանցիները կգան, մեր երեխաները իբրև գրկա խառնվում, այնտեղ երեխեքը գնում են մեր զինվորների վրա թանգարանում թեքում են դրոշակը ոտքերի տակ են տալիս, այս մեր խեղճ ու կրակ միամիտ ժողովուրդը Ես sense ասեմ, ես ասում եմ աղջիկ երեխայի ոչ մի բան չեմ ուզում ասեմ, բայց այս իմ համար այն արժեքը ունի, ինչքան որ ասենք, եթե ավելի քիչ արժեք ունի, քան ասենք Մխիթարյանը, ասենք Բեշիկտաշի դարպասին մի հատ գոլ խփեր։ Դա նույնիսկ ավելի շատ արժեք ունի, բայց որտեղ երկի որակը բարձր չէր, իմ համար ասենք այն չէր, էլի ասենք որ գիտեք ինչ, եթե դու ինքդ պիտի հավանես, որ ուրախանաս նաև որ ուրիշներն են հավանում, բայց բարձր քաղաքական որոշումներ նույն եղել է Վրաստանի հետ, Ուկրաինայի հետ, ես ուզում ասեմ, ես մեր ժողովուրդը շատ տենց էժան բաներով, ասենք ուրախացող տարբերակով ժողովուրդը, ու մենք այսօրին ենք նաև այդ պատճառով, որովհետև ասենք մի հատ մեկը լավ Ալիևին հայոյեց, մեկը չգիտեմ, էս արեց, ասենք դրանով ինչ որ բան, կամ ասենք այս этаպում, երբ որ մենք sense խնդիրների մեջ ենք, ազգովի արժանապատվությունը, այսինքն նկատի ունեմ, մեղմ եմ ասում խնդրեմ, Հայաստանում կամ կլինի կամ հիմա ասենք այսօր Եվրատեսիլը բանը արհեստական գծված է, ասենք լավ էլ մտածել են ինչ են արել նույնիսկ ագրեսորի միանալը բանը, բայց մի բան ակնհայտ
Հա, Վարդան Իսագուլյանի ձերբակալել է, խնդրեմ։ Իսագուլյանը իմ որ ասում են 100 տարվա ընկերն է, մենք իրար ճանապարհ ենք անցել։ Ինչու որոշեցին հիմա Վարդան Իսագուլյանը։ Որովհետև Այս շարքը իմիջիատ այստեղ նկարներ կա Վանաձորի ընտրված քաղաքապետն է, Աննա Մկրտչյանի հայրն է, համայնքապետ, այնտեղ էլի շատ մարդիկ կան, բոլոր ընտրվածներ, այսպես ձերբակալվում է, խնդրեմ։ Ինչալս այդ հիմա էլի որ չվերադառնանք բանին։ Մի րոպե չի։ Նիկոլ բանը Իսագուլյանը իմիջիալոց շատ լուրջ գործ էր անում, երբ որ նախագահային առընթեր ինստիտուտը որ կար, 19 հատ գիրք են տպել, ընդ որում Արցախի մասին, վերլուծություններ, Նախիջևանի մասին, Թուրքիայի բանակի մասին եւ այլ, այնքան բաներ։ Բայց հետո կներեք, էլի չգամ հակահերոսին, այդ ինստիտուտը ծրվեց, դարավ ֆեյքերի լաբորատորիա։ Եթե ինչ-որ նոր ինֆորմացիա կա, պարոն Իսագուլյանի հետ կապված ուր են տարել ինչ է։ Քնչական ընտեղ են, հա։ Ես կոչ եմ անում բոլորին, քաղաքական գործիչներ, հասարակական գործիչներ, բոլորը գնաք այդտեղ, մեր աջակցությունը պարոն Իսագուլյանին, որտեղ պարոն Իսագուլյանը առաջին այն քիչ, ես ասեմ, որ անգամ երկու նախագահներին Սերժ Սարգսյանն ու Ռոբերտ Քոչարյանն ինքն է առաջինը զգուշացրել, որ ձերբակալվելու են։ Սա գեներալները ձերբակալվելու են եւ մենք միասին գնում էինք Արցախ, ես չգիտեմ ինչ ինֆորմացիա էր տիրապետում կամ իր վերլուծական ընդունակությունները ինչ մակարդակի, որ ճշգրտորեն ասում էր, սրա գինը, պարոն Իսագուլյան հիշում եք, իմ մոտ հայելի գալիս ասում էր, սրա գինը սա է, ձերբակալել են Ռոբերտ Քոչարյանի, որ Արցախը տան, ձերբակալել են, որ Սյունիքը տան, որ սրա գինը Թուրքին բեր, այսինքն այն ինչ որ տեղի ունեցավ, այն բացառիկ գործիչներից է եղել պարոն Իսագուլյանը, բացառիկ մատների վրա կարող եմ հաշվել, որտեղ իմ հարթակում է եղել, դեր հետ միասին, հա, 10 մարդ էր երևի, 10-15 հոգի, որ չէին վախենում, ընդ որում անվախ, շատ համարձակ կերպով առաջին իսկ օրվանից պարոն Իսագուլյանը այդ կռիվը տվել է, պայքարել է եւ բոլորը որ դե լավ օժենա խոսի, դե գան Իսագուլյան խոսի, եսի ինչ խոսի։ Հիմա պարոն Իսագուլյանին դիմակավորված այդ անձինք տարել են քնչական Մամիկոնյանց փողոցի վրա ֆուրմանում։ Գնացեք այդտեղի աջակցություն պարոն Իսագուլյանին եւ եթե ինչ-որ բան ունեք ասել։ Եվ Իսագուլյան ջան, դուք տեղը գիտեմ, որ երբեք չես կոտրվել, մի քիչ ամփերի ես էլ եմ գալիս, շախմատ ենք խաղալու իրար հետ, այստեղ խնդիր չկա։ Գիտես որ ամբողջ քաղաքական դաշտը գալու է, ով էլ որ չեկավ, հաստատ կամ վախկոտա կամ արդեն վաղուց Նիկոլի տակա։ Համոզված եմ, որ չես կոտրվելու, համոզված եմ, որ այն մարդն ես քո անցած ճանապարհով, քո ինտելեկտով, համարձակությամբ եւ քո ընտանիքով, որովհետեւ այդ նույն Իսագուլյանի Ռոզաննա Պինգն։ Ռոզաննան իմ ուսանողն է եղել, լավագույն ուսանողը, դաս եմ տվել, ամենալավ ուսանողն է եղել։ Մեր քաղաքի շրջանի ամենափայլուն աշակերտուհին, մեդալակիր։ Լավ ընտանիք ունի, երեխաները, տղան ԱԱԾ-ում աշխատել, լուրջ Էսա, հիմա այդ նույն ԱԱԾ-ին եմ ասում, ինչով եք զբաղված։ Ես այն անգամ ասել եմ, հիմա էլ եմ ասում, Նիկոլ Փաշինյանը Թութան համունը չի, որ ձեզ իր հետ դնեն։ Դուք բոլորդ հաթ-հաթ պատասխան եք տալու։ Դուք բոլորը, որովհետև դուք ԱԱԾ չեք արդեն։ Դուք վաղուց անվտանգության հետ կապ չունեք։ Դուք ասենք, երբ որ սատանաներ եք ման գալիս, երբ որ չգիտեմ Հուդային կավա վաղը ման գաք, չգիտեմ ինչ եք ման գալիս։ Այսօր ձեր խնդիրն էր, որ այս գոնե դուք պահեիք, բայց ցավոք սրտի այսօր ԱԱԾ-ն լրիվ ուրիշ բանով է զբաղված եւ այսօր մեր անվտանգությունը ընդհանրապես անհասկանալի վիճակում է գտնվում։ Նորից պարոն Իսագուլյան, Գառնիկ ջան, կողք կտենք, իմացի որ միջև վերջ լինելու ենք եւ պրոբլեմ չկա։ Բոլոր միջոցներով փորձելու ենք օգնել։ Տեսեք Ռոմվել Բադալյանը, որ մեր հետևորդներից է, ասում է, դուք շատ բան գիտեք, բայց չեք ասում, դա շատ բանը ցավալի է։ Հիմա ես չգիտեմ էլ ինչ պիտի ասել, ու այնքան հերոսական է պարոն Ռոմվելն ասել, չգիտեմ, երևի Ռուսաստանից է գրում, որտեղից է գրում, sense հերոսական ինչ որ ձեր հերոսությունը, ես ինչքան հասկանամ, ձեզ գրառումներ անելով է։ Հիմա դրսևորեք ձեզ, երևի այստեղ հարազատներ ունեք, կոչ արեք կամ դուք թռեք եկեք օրինակ պաշտպանեք Գառնիկ Իսագուլյանին, որպեսզի տեսնեք օրինակ ձեր համարձակության չափը ինչքան է, որ դուք մարդկանց կարող եք մեղադրել, ասել թե նվազ քիչ է պայքարում կամ քիչ բան են ասում, էլ, ասենց հերոս մարդիկ կա, չէ՞։ Գիտեք ինչ խնդիրը հետեւյալն է, որ այսօր կարելի է
տունը նստած կամ բան գրելով եւ այլն, բայց այստեղ խնդիրը հետեւյալն է։ Բոլոր հայերը դրսում պիտի իմանան, որ Հայաստան չեք ունենա։ Դուք Հայաստանը ավելի շուտ եք կորցնելու, քան թե մենք, որովհետեւ դուք այնտեղ ասենք որ այդ նկարը չի լինելու, դուք ասենք որ ձեզ հայ եք զգում, Հայաստանով եք զգում։ Բոլորի մոտ ինչքան է ոչխար, ադրբեջանցին ձեզ չոքացրել։ Ինչքան էլ դուք շատ փող ունենաք, մեկը դուք ձեր հոգու խորքում մտածում եք այդ փողը պիտի Հայաստանում ծախսեք, գլուխ գովայիք որ փող եք, դուք էլ չեք ունենալու։ Ցեղասպանությունից հետո մարդիկ գոնե ժամանակ Հայաստանը կար, հոգու խորքում բոլորը երազել են Հայաստան գալ։ Իրանց գոնե կամ ժառանգները, բայց այսօր դուք եթե այդ հողը ձեր տակից կտրվելու, այս հողը մենակ մեր տակ չի, այս հողը ավելի շատ նաև ձեր տակ է։ Դրա համար այսօր բոլորը պիտի բանանեն, ու ասենք Սփյուռքը, ամբողջ Սփյուռքը պիտի հասկանա, որ Հայաստան առանց Հայաստան չկա, ոչ Սփյուռք կա, ոչ հայ կա, չկա, հայ չի կարա լինի։ Հիմա ասենք այսօր նույն ասենք ասորիները, չգիտեմ, եզդիները եւ այլն, տեսեք 20 միլիոնանոց քրդերը չեն կարող պետություն ունենալ։ Մենք ունեինք, բայց հիմա ըստ էության տանում են որ կործանում են։ Հիմա մենք այսօր պիտի ամեն ինչ անենք։ Ընդհանրապես մի հատ շիզոֆրենիկ, մի հատ անհավասարակշռված, մի հատ չտես, այն որ ասում է չտեսի բան է ուրախությունը մի բան արեք, ասում են իր կոմպլեքսներն է։ Հիմա այդ մարդիկ ասենք տեսանք առաջ օրը մտան ասենք նախագահական ոնց էր ասենք վաննայում չգիտեմ ես ինչ գունավոր վաննային տեսե բան։ Այս մարդիկ չտեսեն, այս մարդիկ եկել են, բայց իրանց վատ էլ չտեսա հələ ոչինչ, բայց իրանք հակառ հայ են, իրանք թրքական, ես համոզված եմ, չգիտեմ լավ կորփերեն այդ մարդիկ, ես չգիտեմ ինչ է իրանց ինչ լծակ ունեն իրանց վրա, որովհետև այսօր եւ այդ ամբողջ թիմը, այդ իմ ԿՊԱ-ականները, այդ գեներալները, այդ դասախոսները, ինչա արևորթին գրել է, այ ախպեր, տունը նստած դուրս չեք գալիս պայքարել, մենք Ամերիկայից գանցու, չէ, մի եկեք, Ամերիկայում հարավակ է միտինգ էին անում, բա որ գրողի ծոցնեիք դուք, ինչա արիվորթի, ասենց մի հատ ինչ-որ առնագրել։ Հենց անունն էլ ասում է արիվորթի, էլի։ Արիվորթի, բա այսինքն բանը դուրս եք եկել ասում եք մենք բոմժ ենք ուզում, մենք ասֆալտից քերած քրչոտ ենք ուզում որ գաղեկալություն, ձեզ պատի պատ հազարներով դուրս եք եկել Լոս Անջելեսում, բա հիմա ինչի չեք գնում, այնտեղ բաներ է կազմակերպում, դեսպանատուն կա, մի հերոսացեք, ձեզ մի դրեք, չգիտեմ Լոս Անջելեսում վեր են գած, Կրասնոդարում վեր են գած, Մոսկվայում վեր են գած, հերոսների իրանք հերոս բան հայեր, իրանք չգիտեմ որ այդ նույն Ռուսաստանում ու Լոս Անջելեսում ամեն ամերիկացի ռուս հանդիպելուց ասել այ բոմժ, քեզ այս ոչխարը չի ստորացրել, այս ոչխար ազգն է, չէ՞ քեզ ստորացրել մորթ է, ամեն ռուս, ամերիկացի, անգլիացի որ դերքին ասում են այս ոչխարներ եկան, չէ՞ արեցին, այս որ դուք հեչ տեղ չունեք։ Ասես դες մենք գոնե կարող ասենք միջև վերջ փորձեցինք բան անել, միջև վերջ պայքարել։ Մենք մեր կռիվը տալու ենք միջև վերջ։ Մենք չենք գնալու Հայաստանից։ Մենք մնալու ենք միջև վերջ։ Այն որ ասում են լույսը չենք հանգցնելու, մենք պահելու ենք։ Ուղղակի մենք չենք ուզում այդ Հայաստանը այնքան փոքր լինի, որ ասենք որ ասում են իրար բոլորը դեմքով ճանաչեն։ Թուրքիայի վիլայեթ է դառնում Հայաստան։ Իսկ մնացած այն մարդիկ, որոնք ասենք ինչ որ բան են ասում կամ չգիտեմ քննադատում են, որ ասենք երբ որ ասում ես վերկաց պայքարի, ասում են լոլոյա կապում, չէ, պարոն եսի ինչ։ Վերկաց պայքարի, գնա Լոս Անջելեսում պայքարի։ Ես եւ Տիկին Թովմասյանը եւ Իսագուլյանը մենք դրել ենք մեր ամեն ինչը։ Մենք վտանգի տակ ենք դրել նաեւ մեր ընտանիքները, մեր երեխեքին, մեր թոռներին։ Մենք դրել ենք այդ ամեն ինչը։ Այսօր ես 2006-ից չեմ աշխատում։ Ես հիմա ցանկացած բուհում, որ ասենք մեկին ասեմ կընդունեն, բայց ինձ 6 ժամ անվճար դաս չեն տա կվախենամ, հասկանում եք, բայց ես պատրաստ եմ եղել, ես պատրաստ եմ ասենք աշակերտ եմ պարապում, չգիտեմ, ես ասենք Լոմոնոսովի համալսարան ասպիրանտ եմ եղել, դիպլոմ եմ պաշտպանել միջև եւ այլն, բայց ասենք ինձ 6 ժամ մասնավոր բուհում դաս չեն տա, որտեղ այդ թեկուզ ընկերն է իմ մասնավոր բուհի ռեկտորը, բայց ինքը վախենում է ինձ դաս տա։ Բայց մենք պատրաստ ենք այդ զողողություններին։ Մենք պատրաստ ենք մեր երեխեքին դպրոցում ճնշել են, մեր երեխեքին դպրոցում դաս չեն հացրել։ Գիտակցումը կա, այսօրվա վախը, այսօրվա թուլությունը որևէ արդարացում չունի, որտեղ դիմացը այնպեսի սարսափելի բան է։ Դիմացը թուրքն է, դիմացը Հայաստանի կորուստն է, դիմացը Հայաստանը ընդհանրապես կա թե չկա, այսինքն այս հեչ համարժեք չեն։ Չէ, իհարկե։ Այսօր վախը, ինչ որ մեկը վախենա Լոս Անջելեսի գրողի ծոցում վեր են գած, Կրասնոդարի եսի միջում վեր են գացնել Երևանի։ Դենց որում ասենք մենք այդ этаպը անցել ենք, 96-ին էլ եմ անցել ես, նստել եմ ծեծեմ կերե ջարդել եմ իմ տղային դասից են հանել, կնոջս գործից են հանել։ Մենք այդ սա անցել ենք։ Մենք որ ասում անցել ենք, եկել ենք ստեղ, բայց
այն ժամանակ երանություններ այդ ամեն ինչը, բայց հիմա երբ որ արդեն այն ոտ տակից հողը տանում են, հիմա երբ որ ասենք դու ուղղակի վատ ես զգում, դու չես կարող քնես, դու գիշերը վեր ես թռնում, դու անդադ ուրախություն չկա քո մոտ, ամեն ինչը արդեն տանում է, որտեղ մենք որպես ազգ վերանում ենք, մենք հետո սենց ասեմ, ոչ քրդերն են ստորացված որևէ տեղ, առավել ևս Հայաստանում, ոչ որևէ, ասենք, ասորիա ստորացված, ոչ չգիտեմ, չեչեն, բայց մենք ստորացված ենք, մենք պետությունը կորցնելով, ասենք, քուրդը ոչ մեկը չի կարող ասի, որ ասենք, չգիտեմ, կռիվ է տալի քուրդը։ Հա, քուրդը կռիվ է տալի, քուրդը որում հայի համար էլ գնաց կռվա։ Գլուխը չի դնում ասում մորթին, հասկանում եք։ Իսկ այսօր մենք ասենք սենց հանգիստ, այն որ ասում ազատ անկում է, սենց ազատ իջնում ենք։ Ինքնաոչնչացման մրցակցությունն է հիմա։ Մենք հիմա այսօր երկիրը կործանվում է, բայց ասենք այսօր տեսեք համալսարան բերին ռեկտորին սորոսականին դրին։ Պրոֆեսորներ, չգիտեմ ինչեր եւ այլն, բայց ձեին հանեիք։ Ինձ էս դրա համար հանեցին համալսարանից, որտեղ ես խոսում էի, որտեղ Ռադիկ Մարտիրոսյանը անգամ որ ընտրվում էր, ես ասենք քննադատել եմ։ Հետո 22 հոգի դեմ քվեարկեցին։ Ինքը ասում է, ինձ որ ասում է ձեր հետ համաձայն չեմ, ասում պարոն Մարտիրոսյան, ասում, ի տարբերություն մյուսների, ես պատերի տակ չեմ խոսում, ես այդպես եմ խոսում, բարձրաձայն։ Հիմա էլ եմ ասում, պրոֆեսորներ, գիտնականներ, հայագետներ, քաղաքագետներ, ո՞նց եղավ որ այդ սորոսական կներեք լամուկը եկավ դարավ, ասենք, համալսարանի ռեկտոր։ Ո՞նց եղավ։ Դուք տվեցիք, չէ, այդպես էլ երկիրն են տալի։ Դուք ո՞նց եք թույլ տալիս այդ մարդկանց։ Դուք ո՞նց եք թույլ տալիս, որ այդ տիպի մարդիկ գան ձեզ ղեկավար դառնան, որ համալսարանից որևէ կապ չունեն այդ մարդիկ, ոչ գիտնական են, ոչ չգիտեմ, որևէ ներդրում չունեն։ Համալսարանը պահողները մենք ենք եղել, համալսարանում չլնելով ես համալսարանը պահել եմ։ Հասկանում եք։ Երբ որ 18-ից 16 ինձ դեմ քվեարկեցին, որտեղ վերևից այդ նույն Գևորգյան Գեղամի պատվերն էր, հասկանում եք, որը հետո դարավ Նիկոլի շունը, որը այսօր գիրք է գրում մաթեմատիկայից, անգլիագիտությունը, ակադեմիկա, պապան փողով տարավ, անեց ակադեմիկ սարքեց։ Օլիմպիադայի ժամանակ մեզ բոլորիս հանին իր գլխին կանգնան թելադրեին։ Հիմա այս մարդիկ պարզ չի որ պիտի ծախեին։ Պապայի բանաները պարզ չի պիտի ծախեին։ Մաթեմատիկայի գրք պատկերացնում եք, ասենք բանասեր եք, ասենք մաթեմատիկայի գրքի մեջ գրում է առհասարակ, նախադասությունը գրում է առհասարակ, սենց նախադասություն է գրում։ Այդ մարդը գիրք է գրում, այդ մարդը ակադեմիկ է, ռեկտոր էր, հասկանում եք։ Նիկոլի ոտերի տակը հետո ընկավ, բայց հետո ռադարին գցին, Իրանով մաքրեցին բոլորին, դիմադրություն, հետո արեցին։ Հիմա այս մարդիկ այսօր մաթեմատիկների շահերը մենք ենք պաշտպանում Թովմասյանի հետ, գիտնականների շահերը Իսագուլյանի հետ, մենք ենք պաշտպանում, դուք ձեզ չեք կարող պաշտպանել։ Դուք մաթեմատիկ չեք, դուք կոշկակարից էլ ցածր, այն որ ասում ավելի ներքև եք։ Կոշկակարները շատ ավելի խելոք են, այդ նույն մաթեմատիկները, այդ որ բարդ թորեմ եք լուծում, չգիտեմ, կոշու թորեմ եք ապացուցում, Վայերշտրասի թորեմ, բայց պարզ բան չեք կարող հասկանալ Նիկոլը ինչ արել։ Այդ տրամաբանական բանը չեք կարող լուծեք այդ խնդիրը։ Էլ ու թքած ունեմ ձեր մաթեմատիկայի վրա, ձեր կոչումների վրա, ձեր ակադեմիկական կոչումների վրա ակադեմիկոսի։ Այսօր ինչ եք անում դուք։ Տալիս են լրիվ գրքերը, հայոց դասատուները, պատմության դպրոցներում հակահայկական քարոզ են տանում։ Հակահայկական քարոզ։ Այսօր կներեք, տարական բան ասենք, չէ՞ հիմա խոսում են օրենքից այսօր իշխանությունները։ Այսօր Սուքիասյանը ավիակամպանիա էր բացել, չէ՞, բարձվում է, որ իրավունք չունեին թույլատվություն տային, որտեվ ոչ մի ինքնաթիռ իրանք չունեն, վարձով են վերցրել, դրա համար ռուսները չվերցրեցին։ Հասկանում եք։ Այսինքն օրենքը խախտում են, հանքերը վերաբաշխում է գնում, երկրի հերը անիծում են, իրանց մենակ պետք է, ասենք, մի հատ մեծ բան դառնա, որ փող աշխատեն, փող, մենակ փող։ Ու այսօր նույն Մուրացկանը, ասենք, սպասում է, որ թույլ կգա իրան կարող շատ փող տա։ Եվ այդ նույն պրոֆեսորը Մուրացկանի կարգի մարդ է իմ համար, որտեղ ինքը ծառայելու են այդ մարդկանց։ Վաղը, եթե դուք ծառայել եք թրկահպատակին, դուք թուրքերին եք ծառայելու։ Ես համոզված եմ դրանում։ Եվ նորից, հա, կոչ Հայաստան դաշինքի, կոչ պատիվ ունեմ դաշինքին, Հանրապետական կուսակցությանը, Հայ-հեղափոխական դաշնակցությանը, այսօր մի մարդու են առևանգել տարել քնչական, Մամիկոնյանց փողոցի վրա ֆորմանով, այդտեղ է գտնվում, մի մարդու են տալ եւ բոլոր քաղաքացիներին, բոլոր որ ասում են, մենք պայքարում ենք, դե ինչ եք անում, հա, պարոն Իսագուլյանին բոլորը այդ ուղղությամբ եւ աջակցել կողքին լինել պարոն Իսագուլյանին։ Շնորհակալություն, պարոն Արությունյան, շնորհակալ եմ շատ։ Մնացեք մեզ հետ ճիշտ 1 րոպեից մենք ուղիղ եթերում ենք իմ հյուրը լինելու բանաստեղծ Խաչիկ Մանուկյանը։ Շնորհակալություն։